Gokchun. I sense Darnan Hamai Pits, Kari Gorza Togats, Gorku Bisaike Hovinot, Esman Sotet Sartan gets Ashpis. Ես գարուն եմ արդյանց հետ անսպասելի բաներ անում, ձևափոխություն ուստը, ես էլ իրանց աչեցրացնա, ես էլ շուննա, ոսկերը գնում գալի խանգարունա, ոնց կարա, գնացինք հայր. Ողջույն, մարտի 6-նա, 6-25-ը պակաս, միատ ոթը եթերը բանական մտնոլորդը Երևանի ստեղից հարմարացուստ ամձեզ, ինչ իրավիճակը, պետք ասեմ ես, մի իրեքորը լայտ, Հառավի ուլեր է հավողոնցոր։ Ու հետ լավ էր, որտև ես տեմպով որ գնար, Մայիսին արդեն ոգոստոսյան շոգ կարար էր մեր կաղաքում։ Ես որ մի կիչ ավելի տակակ անստե երեք, կարծում եմ մի 17-18 աստիճան կլնի։ Բոլոր գործերս կենտրոնում ա Նաղթ մի հատա աբովյան փողոցի վրա, գնացինք, ձևի համար մի հատ ամպ չկա երկնքում, ոչ մի կողմը, նախորեք մի բան ասել ինձ սենցա, զանք տվեցին պլանները փոխվեց ժողովուրդ, գնում ենք Կոմիտաս, Ստեղ ես ինչ ա, մի բան ոնց որ թե ուզում են սկսեմ ձերնարկեն, հա? Հաճարան պողոտան ա, ինչ թվում ա գիտեք. Ազատության պողոտան ա, մեկիչ խուչուչ ճանապարով գնացի Կոմիտաս, ճանապարին էլի գործ կար. Բաբաջանյան պողոց թեքվեցի, բայց ստեղ նկարելու լուսավորություն չի։ Եկեք ես մի րոպե մեքենայից իջնեմ, տենանք ստեղ ինչ-որ փոփոխություններ կատարվելա։ Մենք այն կողմից եկանք Ազատության փողոցից։ Այս պաստառը նոր է, նայեք, ավելի բարեկարգ Երևան։ Հիմա առաջ գնանք Ինդեղից էլ մեջքիս հետևը ծուց կտամ, Հուսիսային ճարագայթը։ Ես Հուսիսային ճարագայթը, ես ու եք ստեղ, պատմել եմ, որ միանման առանձնատներ են երկու կողմը, ստեղեք լսում եք ինչ ձեներ ա գալի, էսկավատորի։ Այսենց պարիսպա չի երևում ոչ ինչ, երևի են մի շենքա, ռեստորանա, առանձնատունա, տենց է չիմացա, նրան համարժեք ինչ-որ բանա կարուցվելու երևի ես մասը։ Հա, տենանք ինչ կկարուցեն։
Եթե մի քիչ իշեմ ներքև կարող անդեղ Փարիզ փչլնի, բայց ճիշտն ասած ժամանակը չի ներում ժողովուրդ։ Մի ուրիշ անգամ։ Այս մասերը աշկիս ես կրաննել է նոր ստեղ դրած։ Են էսկավատորը ոնց որ թե ֆունդամենտ է փորում։ Մեծ քարեր է ինչ որ տեղաշարժում ձենը տենց է ունեն դեպս։ Ես են երկու շենքն է զույգ Սարալանջի վրա։ Քաղաքի շատ տեղերից է երևում։ Մեկ ինչ լավ տոնածառներ են տնկել։ Էդ են առանձնատանն վերաբերվում։ Այս սրան։ Ես էլ Բաբայան փողոցը։ Սովետական որոշվեց, որ սա պետք է դառնա առանձնատների փողոց։ Գնացինք։ Ես է Բաբայանը նայեք։ Աշկիս ես կողմը լրիվ առանձնատներ է ալնելու։ Օրինակ ես է մի հատ լուսավորությունն է շատ անհաջող։ Ես այլի ու կայլա չկասկացել, որ լրիվ տենց կլնի սա։ Գնացինք լել Wellness Club, դե որդե առանձնատուն ընդեղ չէ, ու սենց գնանք Սարալանջի դուրս կգանք։ Ներեղություն։ Ու ես կողմով դուրս գանք, բայց ես դուրս են գալի թարսողությամբը։ Լավ, ընդեղ արդեն հիշում եմ, ռազվարոտ կար, կպտտվենք ու կգնանք դեպի Կոմիտաս։ Դեսա հերիվ բոլորը նորակառույցը, գիտեք արդեն, տեղի եկեք։ Այստեղ ռազվարոտը պտտվենք, ես անջատեմ։ Այս անստաներ էին ստեղ, սրան կստիրեի թունքը վերանան։ Մենք սպասում ենք ռազվարոտին։ Պտտվեցինք, հիմա թարսողությամբ։ Այնտեղից մենք դուրս եկանք։ Ես այստեղ էլ ավան կառուցվում շենք։ Էլ ես կողմերը չեմ ասում։ Որի շինարարությունը։ Հրիո ներևած։ Այստեղ մի քիչ խցանում է, բայց ոնց որ բացվեց։ Նենց ստեղ էլ առանձնատուն սարքած, են նորակառույց բարձրահար կա։ Ես ճանապարհը ուր է գնում չգիտեմ, բայց տուպիկ էր նկարած։
Արիոն Փափազյան փողոցի վրա էր, չէ՞, Փափազյան քոչար խաչմերուկին։ Ինձ վաղարշան ա պետք, դրա համար եկեք էս Ավետյան փողոցով գնանք, հետո կթեքվենք։ Էս մեկը պետք որ վաղարշանի հետ էլ մի, չէ՞, խաչմերուկը, Ավետյան վաղարշան։ Ստեղից թեքվենք։ Էլի է խցանում, ստեղելի բանկ, գեղեցկության սրա, նորությունը երևի գրենական պիտույքներն է։ Վերջապես հասանք Քոչարի հետ խաչմերուկին։ Եթե անցնենք, անցանք, Ոնդեղ Կոմիտասի հետ անկյունում կկանգնեմ երևի միտեղ, մնացածը ոտով կգնամ։ Մեն կողմից եկա, Վաղարշան փողոցնը, այս դիմաց է, սենց պագեցույն է, հետքը, ես մեկենայով գնացողների ճանապարհը, ես փողոց անցնեմ Կոմիտասով իջնենք։